Հապկա ամիջապես արձագանքեց Ղազախստանում ներ քաղաքական իրավիճակը կայունացնելու այդ երկրի իշխանությունների դիմումին։ Ձեր կարծիքով ինչու մայիսի 12-ին, երբ ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստանի ինքնիշխան տարածք եւ Երևանը դիմեց Հապկին, այդ կազմակերպությունը այդպես էլ չմիջամտեց, եթե հայ-ադրբեջանական սահմանին լարվածությունը վերածվի լայնամասշտաբ ռազմական գործողության, հնարավոր է Հայաստանի իշխանությունը նորից դիմի ՀԱՊԿ-ին եւ ինչ ակնկալիք ունենք ՀԱՊԿ-ից այս պարագայում։ ՀԱՊԿ-ը, սա քանի որ հարցը հնչեց, տեսեք, ՀԱՊԿ-ը քաղաքական կառույց է, քաղաք, ռազմաքաղաքական, այնտեղ որոշումները կայացվում են ըստ քաղաքական հայեցողության, հայեցողության։ Հիմա ՀԱՊԿ-ում կան մի շարք պետություններ, ՀԱՊԿ-ում որոշումներն ընդունվում են կոնսենսուսով։ Հետևաբար, որպեսզի ՀԱՊԿ-ում ընդունվի որոշում, պետք է այդ հարցի վերաբերյալ ՀԱՊԿ-ը անդամ բոլոր պետությունների կարծիքները համընկնեն։ Հիմա ինչու զորքեր ուղարկվեցին Ղազախստան, որովհետև Ղազախստանի հարցով ՀԱՊԿ-ը անդամ բոլոր երկրների կարծիքները համընկան, համընկան, այսինքն բոլոր երկրները ճիշտ համարեցին Ղազախստան զորք ուղարկելը, այսինքն բոլոր երկրները վտանգ համարեցին իրենց համար Ղազախստանում տեղի ունեցող գործընթացները, սա էլ ավելի բացված ասեցի, դա մի գործընթաց էր։ Ինչու Հայաստան զորք չուղարկեց ՀԱՊԿ-ը, որովհետև ՀԱՊԿ-ը անդամ երկրների մեծամասնությունը համարեց, որ նման միջամտության կարիք չկա, շատ պարզ, այսինքն համարեց, որ հարցը կարող է լուծվել նաև առանց ռազմական միջամտության գետնի վրա, ՀԱՊԿ-ի կողմից ռազմական միջամտության, դա քաղաքական որոշում են, որում դա մեր կողմ, դա կարենցվում է կոլեգիալ մարմին է, ընտեղ դու չես կարող գնալ ստիպել ասել Ղազախստան կամ Բելոռուս կամ Ղրղստան կամ Տաջիկստան հարցուն եք, իհարկե խնդրեմ, բայց գուցե ավարտվեց, չէ, միտքը դա է, ավարտվեց, լավ, բայց ձեր ձայնը լսվում, հա, միկրոֆոն հիմա կտա։ Ձանադավցյան, Ֆինյուս հեռուստաընկերություն, պարոն Յոգան, քան որ հենց ՀԱՊԿ-ին դիմելու հետ կապված եմ, խոսքն ասած ՀԱՊԿ-ին դիմելու հետ կապված, ուզում եմ հասկանալ Ղազախստան խաղապահ զորք ուղարկելու հետ կապված, Եվրամիության մեր գործընկերները այս հարցը ինչպես են դիտարկում, և նաև ուզում եմ հասկանալ, երբ խոսքը վերաբերում է ներքաղաքական խնդրին, որովհետև Ղազախստանում գիտենք, հա, այդ ցույցերը, բախումները ինչից սկսվեցին, ներքաղաքական խնդրի դեպքում խաղապահ զորք ուղարկելը արդյոք նորմալ է դիտվում Եվրամիության երկրների կողմից, ի՞նչ են, երբ զրուցում եք ձեր գործընկերներ, ի՞նչ են այս մասով նրանք ասում։ Ես ձեզ կառաջարկեմ հետևել նրանց հրապարակային արձագանքներին, հրապարակային արձագանքներին, և դուք նկատել եք որևէ այսպես կտրուկ շեշտադրումներ, թե Եվրամիության, թե ԱՄՆ-ի կողմից, դուք հետևեք ո՞նց են իրենք արձագանքում, սա մեկ, երկրորդը, ասում եք ներքաղաքական, այնտեղ տեղի են ունենում գործընթացներ, որոնք ակնհայտորեն են, այնքան էլ բացառապես ներքաղաքական կոնտեքստ չունեին, սա մեկ, երկրորդ, Ղազախստանի նախագահը, տեսեք ինչ է տեղի ունեցել, հա, նորից հասկանանք իրավիճակը, նույնիսկ եթե ենթադրենք ՀԱՊԿ-ն էլ չկա, պատկերացնենք, թե ՀԱՊԿ-ն էլ չկա, Ղազախստանի նախագահը դիմում է մի շարք պետությունների, ասում է իմ մոտ կա պրոբլեմ, իմ հարևան, չգիտեմ, գործընկեր երկրներ, խնդրում ինձ օգնեք այս հարցով, կարող եք ինձ օգնել, ես իմ երկրում ունեմ այ այսպիսի պրոբլեմ, հիմա մենք պիտի պատասխանենք, կամ կարող ենք ասել այո, կարող ենք օգնել, կամ կարող ենք ասել կուզենայինք օգնել, բայց չենք կարող օգնել, կամ կարող ենք ասել չենք ուզում օգնել, չենք օգնելու ձեզ այդ հարցով, հիմա ո՞ տարբերակը մենք պետք է ընտրենք այստեղից։ Իրավիճակը վերլուծության է ենթարկվել ՀԱՊԿ-ում, և բոլորը եկել են եզրահանգման, որ այնտեղ տեղի ունեցող գործընթացները նաև արտաքին սպառնալիք են ՀԱՊԿ-ի անդամ երկրներից մեկին, հետևաբար և ամբողջ կառույցին որպես այդպիսին։ Սա է, դուք ասում եք բացառապես ներքաղաքական գործընթացներ, բա որ բացառապես ներքաղաքական գործընթացներ, բա չեք նայում Թուրքիայի արձագանքը, բա չեք նայում ադրբեջանական Telegram-յան ալիքների, որոնք ամբողջությամբ պետական վերահսկողության տակ են նրանց արձագանքը, բա ինչի են երխառնվել, ինչի են երխառնվել, թող չխառնվեն, թող չխոսեն այդ մասին, մինչև ՀԱՊԿ-ի զորքեր ուղարկելը չէին խոսում, թող հետո էլ չխոսեին, բա ինչի՞ սկսեցին խոսել, ինչի՞ սկսեցին խոսել,
ամբողջ ադրբեջանական տելեգրամյան տիրույթը լցված էր հակա ընդհուպ մինչև, այսպես ասեմ, հակա Հապկյան եւ ընդհուպ մինչև հակա, այսպես ասեմ, Տոկաևական, հա, եթե կարող եմ ձևակերպել այսպես, նարատիվներով եւ այլնով։ Ուրեմն կա ինչ այնտեղ շահել։ Ուրեմն կա ինչ այնտեղ որոշակի հետաքրքրվածություն։ Ուրեմն ինչ որ բան խափանվեց չէ՞ այնտեղ, որ իրենք այդքան աղմուկ են բարձրացրել։ Ընդհուպ Դավութոգլուն էլ, որ 1000-ից մեկը խոսում, նույնիսկ ինքը խոսեց, նախկին Թուրքիայի նախկին արտգործնախարարը։ Բայց ինչի խոսեց։ Ну, նայել հոգեմալիստը, նայել ամենայնի հերթողանական չի, նայել հոգեմալական ճյուղից է, չէ՞։ Մեր առնչությունը սա ինդիկատիվ է, չէ՞։ Պարոն Յոգան, մեր մտահոգությունը Հապկի հետ առավելապես մեզ վերաբերող դիրքորոշումների։ Բայց ավարտեմ էլի Եվրամիության մասը, ես կարծում եմ, որ Եվրամիության արձագանքը շատ նորմալ է եւ հրապարակային եւ ոչ հրապարակային, այսինքն իրենք շատ ըմբռնումով են մոտենում իրավիճակին եւ մեծ հաշվով նույնիսկ ասում լուրջ առատկություններ չունեն այնտեղ տեղի ունեցող պրոցեսների հետ։ Մանավան, որ հիմա ինչպես տեսնում ենք, օրինակ, հեսա արդեն հայտարվեց, որ այսօր վաղը զորքերը վերադառնում են, հարցը լուծված է, վերջ, այսինքն այնպես չի, որ մի, գիտեք, շուտ մի ռազմական խոշոր, սա քաղաքական օպերացիա է, ոչ թե ռազմական օպերացիա է, սա քաղաքական օպերացիա է։ Բայց հապ կը միայն քաղաքական կառույցի, ինչպես դուք ասացիք, ռազմաքաղաքական ռազմաքաղաքական, այո։ Եվ երբ որ մենք ունեցանք այդ ռազմական աջակցության կարիքը, ասում եք, քննարկեցին հապկանդամները, ընդհանուր որոշեցին, որ ո՞ր ռազմական միջամտության կարիք չկա։ Մի անգամ մեզ մերժել են, երկրորդ անգամ մենք ունեցանք, դրանից հետո ունեցանք հերթական միջադեպը, կյանքը ցույց է տալիս, որ մենք այդպիսի միջադեպեր ունենալու ենք։ Հիմա մեր իշխանությունը ինչ որոշում ունի, այլևս չի դիմելու, որովհետև չէ, դա կախված է էսկալացիայի ծավալից, այսինքն մենք սրանից ավելի մեծ էսկալացիայի ժամանակ ենք դիմել, մայիսի 12-ի էսկալացիան հունվարի 11-ի էսկալացիայից ավելի մեծ էր։ Մայիսի 12-ի դեպքում չաջակցեց։ Էդ եմ ասում, հետևաբար այս դեպքում էլ չէր լինելու։ Այսինքն դիմելու ենք այն ժամանակ, երբ որ լինի մայիսի 12-ից ավելի մեծ էսկալացիա։ Եվ հետևաբար ընդամենը հույսով, որ կարող է այս դեպքում ոչ թե հույսով, այլ ընդամենը այն հաշվարկով, որ այս դեպքում, քանի որ վտանգը ավելի մեծ է, հետևաբար միջամտության կարիքն էլ կարող է գնահատվի այլ կերպ։ Ամբողջ բանն էն է, որ մենք մայիսի 12-ին էլ էինք ակնկալում, որ մտածում, այո, որ պետքա որ լինի, բայց պարզվեց, որ չեն համակնում հիմա, այո, և գիտեք, ամբողջ բայց դուք ինչ եք, այսինքն քաղաքականությունը ամեն երկրի շահերն ու նույնց եմ ասում, մենք երբ որ զորք ենք ուղարկել Ղազախստան, մենք զորք ենք ուղարկել, որովհետև մենք համարել ենք, որ մեզ դա պետք է։ Պարոն Յոգան, այո, մեզ դա պետք է, ինչպես հիմա ցույց են տալ իրադարձությունները վերանշված իմ ասած թուրքական և ադրբեջանական արձագանքներից, մեր հաշվարկը ճիշտ է, ինչպես հիմա է դա ցույց տալիս։ Ուղարկելով մեր խաղաղապահներին Ղազախստան, իշխանության ներկայացուցիչներն ասում էին, որ մեր այս ամբողջ մասնակցությամբ մենք փորձում ենք ակտիվացնել ՀԱՊ կառույցը։ Հիմա այդ ակտիվացումը մեր ինչին է պետք, եթե երբ որ մեզ պետք է ՀԱՊԿ-ի աջակցությունը, այդ աջակցությունը մենք չենք ստանում։ Ես նույնց եմ ասում, ես դուք ինձ եք հարցը տալիս եւ ես իմ անունից եմ պատասխանում, իմ տեսակետն եմ ասում, բոլոր այն դեպքերում, լինի դա մայիսի 12-ին, թե լինի հունվարի 11-ին, թե լինի դրանից առաջ ապրիլյան պատերազմի ժամանակ, թե 2020-ի պատերազմի ժամանակ, եթե ՀԱՊԿ անդամ պետությունների մեծամասնությունը նպատակահարմար գտնի միջամտել, կամ միջամտեն, այստեղ ոչ թե ինչ-որ մի մեխանիզմ փչացած է, մենք էլ պետք է ակտիվացնենք, դա քաղաքական որոշում է, շատ էլ ինչպես տեսանք, երբ որ պետք է, լավ էլ ակտիվանում է, ու դա նորմալ է, նույնց եմ ասում, որովհետև բոլորի շահերը այս դեպքում, ՀԱՊԿ անդամ բոլոր պետությունների շահերը համընկան այնտեղ, տեսակ Ղրղստանը թեթևակի տատանվեց, բայց վերջում իրենք էլ հասկանալի գործընթացների հետևանքով իրենք էլ միացան այդ միջոցառմանը։